Բարևձեզ, ես Հարիապետյան Քնարիկն եմ, ես կարողանում եմ պատրաստել ռեզիններով բրասլետներ։ Ես պատրաստել եմ այսպիսի ձևերի, սմայլիկներ, խախալիկներ, սա մատիտի համար է, որ փափուկ լինի կամ է գեղեցիկ։ Մենք ունենք այսպես սարքեր, բայց մենք կարող ենք նաև պատրաստել ձեռքերով։ Մենք հիմա կպատրաստենք մատերով։ Բացենք ռեզինների տուփը, կվերցնենք բնը, այսպիսի սպիտակ բանել է պետք, որ մենք կարողանանք կպցնել։ Կվերցնենք մի ռեզին և կմցնենք երկու մատերի մեջ։ Իսկ հիմա այս մեկը այս կողմով կընդունենք այստեղ։ Ուրիշ գույն կվերցնենք, կհակցնենք նույն մատերին։ Այս տակինը կբարձրացնենք, այսպես կմցնենք։ Քանի որ մեր համար այսպես դժվար կլինի, դե համար կարող ենք մենք վերցնել։ Առաջ նորից մի հատիկ մեխը կպցնել այստեղ, այս մի հատիկը ոչ թե մատերի միջոցով մցնենք, այլ այսպես, այսպես բռնենք և մցնենք մեջը։ Իսկ հիմա մենք նույն ձևի կշարունակենք լիքը, մենք կստացվի նույն թևնոցից ուղարկի ավելի բարակ։ Մենք կարող ենք նաև հաշվել։ Ինչ դժվար մենք կարող ենք վերցնել այսպես նույն գործիքից, վերցայրը անպայման այսպես գլոտ նման լինի և վերցնենք նույն ձևով ուղարկի այսպես։ Ես ավելի հարմար եղավ ու հեշտ։ Բանը պարտադիր չէ այս գույներով անել, ուղարկի մա ես իմ մոտ այս գույներն ունեմ, նաև կա ռեզիններ փայլուն։ Առաջին անգամ սա ինձ ուղարկում է միշտ իմ տատիկը, որը Ամերիկայում է, ինձ ուղարկում է, իսկ ես պատրաստում եմ։ Ես մորքուրիս էլ է Ամերիկայում, իրքը միատ աղջիկ ունի, նրա անունը Մանե է, այլ է շատ պատրաստում, իրա պատրաստածներից կեսը ինձ է ուղարկել իրա բոլոր գործիքները։ Կարծում եմ, որ իմ վիդեոդասը ձեզ կօգնի և դուք էլ կկարողանաք շատ հետաքրքիր բաներ գործել։ Stay tuned.